Այստարվա 6 ամիսների ընթացքում Ադրբեջանից արտադրանքի ամենամեծ քանակը արտահանվել է Իտալիա, Թուրքիա և Ռուսաստան։ Այդ մասին հայտնել են Մաքսային պետական կոմիտեից։ Ըստ տեղեկությունների, Իտալիա արտահանված արտադրանքի արժեքը կազմել է մոտ 2.5 միլիարդ դոլար, Թուրքիա գրեթե 1.5 միլիարդ դոլար, իսկ Ռուսաստան մոտ 400 միլիոն դոլար։ Այդ երկրները Ադրբեջանի հետ առևտրի առումով խոշոր երկրների ցանկի առաջին երյակում են։ Դա ավելի քան 2.5 միլիարդ դոլար է Իտալիայի հետ, 2 միլիարդ 200 միլիոն դոլար Թուրքիայի հետ և գրեթե 1 միլիարդ 300 միլիոն դոլար Ռուսաստանի հետ։